Դաշնակցությունը պարզ կուսակցություն էլ չի։ Սա իսկապես ապրելաձև է։ Դուք չեք մտնում հերթական քաղաքական կուսակցության մեջ։ Սա կենսակերպ է, որով դուք պետք է տարբերվեք մյուսներից, օրինակ ծառայելով, թե ինչպես պետք է նվիրվել Հայաստանին եւ հայությանը, որտեղ դուք այդ ուխտն եք կապում հենց այդ երդման պահին։ Այստեղ է այն դրոշը Դաշնակցության, որ ծածանվել է Սարդարապատ։ Այստեղ է այն դրոշը, որը բարձրացվել է Շուշիում։ Այստեղ է այն ծրագիրն ու կանոնագիրը, որի վրա երդվելով չեն շեղվել դրանից մեր նախկին մեծերը, պետական եւ կուսակցական այրերը, 1907 թվականի ծրագիրն է եւ կանոնագիրը։ Եվ այստեղ է նաեւ Զորավար Անդրանիկի մաուզերը։ Երդվում եմ պատվովս եւ հայրենիքովս։ Երդվում եմ պատվովս եւ հայրենիքովս։ Երդվում եմ։ Երդվում եմ։